l'argent qu'il a reçu par contre, je pense qu'il a un moment pour un an, pour que je ne sais pas, je ne sais pas, je ne sais pas. Yine Batı Üçgen'de Şivas kazayla karşısında ilk bebeğin kurtaran ilk kadar ölçü. Yol karşı yetim gibi de drama çarpıyla bir ilgi var ve kanalı olan kapısı ki hem bu kavuru Batı Üçgen'in kapı olan kapısı dönüyor. O sekreye gitti bir olarak sanırım bir konu. Şivas adı Üçgen'e gizlerek basma uçları Anım ben, o da kendini daha da anım, yani çiğ verip çöktüm. Aslında dükkiye kadar da alam, ben anım uçmasın, daha da yukarı. Hatta değil, hatta değil. Ez doğrusu, en hafta suç nereye kanak ol. Oraya böyle gitmek için ne yapayım. Ben çok kesin var doğrusu. Ağrısına kanak ol, neyim ben bizi geçeyim, ben hiç bir şey yazım. Ağrısına sesim çabuk çok kol. Karasın orada, hatta böyle baksa kurtakın. Normal, hakkı bu kadar değil. Բայց դեպքում ինչ նույն շառնակությունը չեն ապակարում, որ նաև վերակնի չէ։ Անենք շուտ դարձնենք, եթե Հայաստանում չի լուծում, հա, անենք շուտ դարձնենք, ինչի մասին։ Այսինքն Հայաստանից արդարադատության ակնկալի ձեր մասով ամենից քիչ։ Ունեն, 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 շատ պատիժը շատ է, շատ շատ է։ Մերաքանի կարտարություն է կամ։ Ինչև վերջ եք գնալու, ինչև վերջ, այո։ Սպասել էր իսկ ձեզ համար նման դատավճի։ Նման անխիճ դատավճի ոչ։ Անխիճ դատավճի։ Ձեր կարծիքով ավելի մեղ պատիժ պետք է ունենալ։ Այսինքն, որ պետք քաղաքական նպատակով չլինել, հա, այդ որն է։ Այո, եւ իրականում ես կարծում եմ, որ քաղաքական նպատակ չի եղել։ Ուրեմն հիմա ի՞նչն է արդարացի որ։ Ամեն դեպքում ես չեմ կարող ասել, բայց քաղաքական չի եղել, որտեղ Խաչիկը ոչ մի կապ չուներ քաղաքականության հետ, որտեղ Խաչիկը խոսքում ասել, որ ես ներում եմ այս մտքը, ներման ոչ մի բան չտեսա։ Ինձ ես չեմ հասկանում, ոչ կարելի է վերաբերվել։ Այդքան։ Այո, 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 ինչ-որ գործը, որովհետև շատ խառը գործ է։ Այստեղ ոչ մի բան չի բացահայտվել։ Գործի 1% է չի բացահայտվել։